Այս օրերին Սուպեր Սաքոն գտնվում է Հայաստանում։ Երեկվանից համացանցում տեսանյութ է տարածվել, որտեղ նա հյուրընկալվել է Գագիկ Ծառուկյանի առանձնատուն, որտեղ նա ունի իր առանձին մարզասրահը։ Հենց այնտեղից էլ հրապարակվել է տեսանյութը, որտեղ նրանք ձեռքի ուժի միջոցով փորձում են պարզել, թե ով է նրանցից ավելի ուժեղ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։